Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco Chorses կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Get-ը են։ Ունենք ժամանակ հարցերի։ Ունենք 1 րոպե ու կես ժամանակ հարցը կտան ֆրանսիական կողմի ժամանակ լրագրողներին, խնդրեմ համեցեք։ Լեմոն։ Merci, bonjour. Philippe Ricard pour le journal Le Monde. Je voulais savoir, monsieur le ministre arménien, si la situation politique française vous inquiète, l'influence française en Europe, par exemple, je voulais savoir comment vous expliquez la situation politique. Պարոն Սերժուրնե, ինչպես եք դուք բացատրում Ֆրանսիայի ներքին քաղաքական իրավիճակը ձեր գործընկերներին, օրինակ Հայաստանի, եւ որոնք են ձեր փաստարկները։ Իհարկե մենք ուշադիր հետևում ենք Ֆրանսիայում տեղի ունեցող իրադարձություններին։ Մենք վստահ ենք, որ Ֆրանսիայի ժողովուրդը եւ քաղաքական ուժերը միշտ ունեն բավարար իմաստություն գտնել ճիշտ եւ ողջ համեցություններ եւ ինչպիսիք է լինեն այդ լուծումները, քանի դեռ դրանք ամբողջապես համապատասխանում են ժողովրդավարության չափանիշներին, քանի դեռ դրանք բխում են նաեւ պարոն նախարարի առաջարկած սկզբունք նշած սկզբունքներից, որոնք ժամանակին Ֆրանսիան առաջարկել է եւ որով վարակել է ամբողջ աշխարհին, ազատություն, հավասարություն, եղբայրություն, քանի դեռ իսկ ես վստահ եմ Ֆրանսիան կընդանա այդ ուղով, քանի դեռ Ֆրանսիան ընդանում է այդ ուղով, մենք միշտ այստեղ կարող ենք ավելի հանգիստ լինել։ Merci monsieur le ministre. Bon, d'abord, vous dire que ce déplacement est évidemment Այսը բնականաբար հաստատվել է նոր վարչապետի կողմից, Ֆրանսիայի պարոն Միշել Բարնիեի կողմից եւ նախագահի կողմից, եւ սա կարելի ասել պետության հանձնառության շարունակականություն է դրսեւորում։ Ինչպես պարոն նախարարը ասաց, արժեքների, մեր պաշտպանած արժեքների փոփոխություն չի լինելու։ Շարունակականությունը մեր աջակցության եւ մեր հարաբերության պահպանվելու է, եւ կարծում եմ, որ եւ հետարվեցություն չի զգացվի արժեքների միջև, ժողովրդավարություն, բարեկամություն, խաղաղություն եւ մեր երկու երկրների միջև պատմական ճանաչում, այս շարունակականությունը կարծում եմ պահպանվելու է ընդհանրապես, գուցե լինի մարդկանց փոփոխություն, մարդկանց եւ կանանց բարձր պատասխանատու պաշտոններում, բայց հանձնարարությունը կշարունակվի, եւ իմ ներկայությունը եւս դա ցույց տալու համար է։